Ողջ ինքնիրելի գործընկերուհիներ, ձեզ հետ Անին Ալբանդյանը եւ եկել եմ լավ լուրերով։ Մենք ունենք 80% սպառավաճառք, ասեմ Բոմբային ապրանքներ են սպառավաճառքում։ Տեսեք ինչ է հարկավոր անել։ Ընդամենը հավաքում եք ձեր զամբյուղում ցանկացած ապրանք, թեկուզ 1 հատ տոպրակ, բայց քանի որ ես պատվեր էի հավաքում, նաեւ ընտրել եմ այն ամենը, ինչ որին անհրաժեշտ է։ Ահա մեր նոր ամանի հեղուկը, մեր նոր թեյերից, ինչ որ հարկավոր է ինձ։ Եվ այս ուղակի տալիս ենք շարունակել։ Ու տեսեք պրոմո ակցիաներում, այստեղ կա распродажа եւ գրված է 2։ Ահա, այս երկրորդ ցուցակից կարողանում եք ընտրել ձեր նախընտրած ապրանքները։ Դալիս ենք ուտրեց տավարը եւ որը որ ցանկանում եք պլյուսով սարքում եք մեկ եւ տալիս եք ընտրել։ Տեսեք, ես ինչեր եմ ընտրել այս հրաշալի գեղեցիկ լոգարանի ուրաման հավաքածուն, ուզում եմ գինը տեսնակ իրական, մամի ռոպե չնեմ ներքև, տեսեք, սարքում եստեղ, իրիսկական գինը 7190 դրամ է, զեղչված 5330 դրամ։ Մեր ակցիայով այն գալիս է 2660 դրամով, հրաշալի գին է։ Վերցրել եմ օծանելիքներ մեր ուսուցչուհի, մեր մանկապարտեզի դաստիարակների համար, շրթներ, սա նվերի համար եմ վերցրել այս լոկանքի գելը, այս փրփուրի, այ դեզոդորանտի հետ, եւ արդեն մնացած իմ պատվերը դեռևս ընտրում եմ։ Ցանկը բավականին մեծ է, կարող եք ընտրել ըստ ձեր ցանկության կանխնամքի միջոցներ, լակեր, եղունգների համար խնամ, այստեղ տեսնում եք պլատինյում շարքն է, եւ այսպես, ահա այս տարաները ես այն վերցրել եմ, նույն գնով վերցրեցի, ահա մոմեր, առողջության բաժնից կոկտեյլներ, բատոնչիկները 210 դրամ է գալիս զեղչով, ես 10 հատ վերցրել եմ, որովհետև քաղցի կարիք շատ եմ ունենում, որպեսզի չգիրանամ, պետք է ուտամ օգտակար քաղցր։ Եվ տեսեք, ինչքան շրթներ կնեի, լայն տեսականի կան, նույնիսկ տոնային կրեմ կա, մատիտներ, սուրմաներ, պուդրա եւ լակեր, սուկներ, մի խոսքով մազերի խնամք։ Եվ այս ամենը կարող եք ընտրել 80% զեղչով։ Ահա, ես այսքանն եմ ընտրել եւ շատ խոհ եմ իմ ընտրություններից։ Ձեզ բոլորից ցանկանում եմ հաճելի գնումներ, լավ օր եւ հետաքրքիր գնումներ։ Ստացություն։